Սա է Սյունիքի արևելյան հատվածում տեղակայված ռուսական 7 հենակետերից այն մեկը, որն ամենամոտն է ներքին հանդին։ Ինչպես պետք է կանխեին հայ-ադրբեջանական սահմանագծից մոտ 5 կիլոմետր հեռավորության վրա գտնվող ռուսները ներքին հանդի մոտ փետրվարի 13-ի ռազմական բախումը։ Ռուսաստանը չի կարողացել կանխել միջադեպը։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը ներքին հանդի հայկական դիրքերի վրա ադրբեջանի հարձակման համար, որի հետևանքով 4 զինծառայող էր զոհվել, 1-ը վիրավորվել, մեղադրում է Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայությանը, առանց հստակեցնելու ներքին հանդի մոտ որտեղ են կանգնած ռուսները, ինչ իրավունքներ ունեն ու արդյոք նրանք կարող են որևէ կերպ միջամտել հայ-ադրբեջանական ռազմական բախմանը։ Ես չգիտեմ այսօր ռուս սահմանապահները որտեղ են կանգնած, մեր ժամանակ Ռուսաստանի Դաշնության սահմանապահները կանգնած էին Հայաստանի Հանրապետության սահմանում և պաշտպանում էին այն Թուրքիայի և Իրանի հատվածում։ Դե հիմա այդ հատվածում թե ինչ խնդիր են կատարում, դա իրենց խնդիրն է։ Կապան ծավ ճանապարհից դեպի ներքին հանդ թեքվող ճանապարհի կողքին է ռուսական հենակետը։ Պոստան դեղ է, էլի է շլանգբանները բանել, ուղեփակոցներով դրված է։ Եվրադիտորդները բողոքում են, թե ռուս սահմանապահները իրենց չեն թողնում այդ ուղեփակոցներից առաջ դեպի ներքին հանդ գնալ։ Ի սկզբանե մենք չենք բացառում, որ կարող են խնդիրներ լինել ներքին հանդ մտնելու հետ կապված։ Թե ինչու մեզ չեն թույլատրել, դա արդեն ռուսներին պետք է հարցնել։ Չեմ կարծում, թե ցանկացած դիտորդ դա լիներ Ռուսաստանի Դաշնությունից, թե Եվրոպայից, դրանք պաշտպանելու էին մեր զինծառայողներին, ովքեր որ դեմարդեմ կանգնած են խրամատներում, ընդ որում այն խրամատներում, որտեղ ադրբեջանցիներն էլ Հայաստանի Հանրապետության տարածքում են գտնվում։ Հայաստանի ամբողջ սահմանին հասանելիություն ունեն եվրոպացի դիտորդները, բացի ներքին հանդից, պարծվում է։ Ու Արմեն Գրիգորյանը, Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը, կարծում է, որ հենց դա է պատճառը, որ ներքին հանդի մոտ բախում եղավ։ Բայց Գրիգորյանը չի ասում, թե ինչու օրինակ անցած տարվա հունիսին բախում եղավ նաև Հակարիի կամրջի մոտ, որը եվրադիտորդներին անհասանելի չէին դարձրել ռուսները։ Ինչ անում Հայաստանի իշխանությունը։ Ես կարծում եմ, որ բոլոր անհրաժեշտ քայլերը իրականացվել են, և բայց կան քայլեր, որոնց մասին ես հիմա չեմ կարող ձեզ հետ խոսել։ Ամեն ինչ չեն անում սահմանի պաշտպանության համար, պնդում է պաշտպանության նախկին նախարարը, նկատելով, որ այն, ինչ կատարվում է առաջնագծում, Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարության պատասխանատվությունն է, կապ չունի տարածքում եվրոպացի դիտորդներ կան, թե ռուսական բլոկպոստեր։ Իշխանությունները պետք է ասեն, այդ ինչ բլոկպոստեր են, սա մեկ, և երկրորդը, այդ բլոկպոստերը, ասենք, շատ-շատ հեռու են առաջի գծից, առաջի գծում, ով ինչ ուզում է ասի, այս իշխանություններից կներեք, ով ինչ ուզում է երկի, առաջի գծում մեր զինվորներն են, որի պատասխանատունները մեր հրամանատարներն են։ Ներքին հանցի Մերսիկ Բաղդասարյանը, որ մասնակցել է ռուսական հենակետի կառուցմանը, հարցրել է ռուս հրամանատարին, թե ինչու չեն միջամտում հրադադարի խախտումներին, ասել են, իրենք այդպիսի իրավասություն չունեն։ Դենիս Նիկոլայիչն է իրաց հրամանատարը, ես հարցրել եմ, ինչի չեք բանան, ասնավորեթե մենք այդ իրավասությունը չունենք։ Գյուղացու խոսքով ռուս սահմանապահները իրենց տարածքում ավելի շատ խաղաղապահ գործառույթ են իրականացնում, օրինակ մի քանի անգամ բանակցել ու հետ են բերել ադրբեջանական կողմ անցած անասուններին։ Խաղաղապահ երկու կողմից բան, որ դան հաշտեսենք, անասուններ անցնում են գյուղից այն կողքը, իրանք զանգում են իրենց, գալիս են, գնում են նրանց հետ խոսում են, անասունները քշում բերում են։ Ռուսական հենակետերը Սյունիքի այս հատվածում հայտնվել են 44-օրյա պատերազմից հետո, երբ ադրբեջանցիները ապօրինաբար առաջ գալով տարածքներ են օկուպացրել։ Դրանք ներքին հանցի Մելսիկի պնդմամբ մաքսային անցակետերի պես են կահավորված։ Ոնց որ տամոժնի կետ է դարամ, իր կահավորակով ներսը կա, կամերազադիրժանի տնդես հետ կա ներկա։ Գյուղացին կարծում է, որ այդտեղով պետք է անցնի Ադրբեջանը Նախիջևանին կապող ճանապարհը, որը ըստ նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության պետք է վերահսկեն ռուս սահմանապահները, թեև հայկական կողմը հերքում է իր իսկ ստորագրած պայմանավորվածությունը։
Տամոժնին դուր է փակոցները ոչ թե դեպի Իրան գնացող միջ պետական սահմանի ուղղությամբ դրված, այլ դեպի գյուղի շնորհ։ Դա նշանակում է, որ Զանգելանով պետք է Ալիևի ասած է գային մտնեն այդ կենտրոնական մեր այդ միջ պետական Իրան գնացող տրասան ու տամոժնին ստեղ ստուգ են։ Լիլիթ Սարգսյան, Կարինե Մանգասարյան, Աշոտ Մնոյան, Եվանի Խանդիլյան, Հայլուր։